Da gol le miro pe Chargers. Era că atât stăm în chestie. Love. A, balas. Pap, ierb căgas. Ինչի, ինչ որ բան ա եղել? Չէ, ուղղակի ուզում եմ իմանալ, երբ կգաս։ Ահ, առավոտ շուտ հանդիպման եմ, բալես, դրա համար էլ հիմա եմ գնում, որ չուշանամ, քաղաքից դուրս պիտի լինեմ։ Ես մորը տեղյակ էի պահել, բայց ձայնը դուրս չի գալիս, ինչ ա եղել։ Չէ, պապ ջան, ամեն ինչ նորմալ ա, ուղղակի կարոտել եմ քեզ, մեկ-մեկ այնքան շատ ունեմ կարիքդ։ Աննա ջան, հաստատ բան չի եղել, բալես։ Հա, պապ, ինչի կարոտելու համար ինչ-որ բան պետք ա լինի։ Չէ, չէ, պարզապես անհանգստացա, դու գիտես, որ դու իմ ամենաթույլ կողմն ես, ես միշտ անհանգստանում եմ քեզ համար։ Իսկ դու իմ ուժն ես։ Ու շատ եմ թուլանում, հիշում եմ, որ քո մոտ կարող եմ գալ ու հանգստանում եմ։ Իհարկե դու միշտ կարող ես ինձ մոտ գալ, բալես, բայց հիշիր, ես միշտ քո կողքին եմ լինելու, բայց այդպես չի կարելի։ Պատկերացրու, որ ես հեռու եմ քեզնից, չգիտեմ, պատկերացրու, որ ես ընդհանրապես չկամ, դու պիտի ուժեղ լինես։ Գիտեմ, պապ, ուղղակի մեկ-մեկ քո մոտ թուլանալ ինձ օգնում ա, որ մնացածի մոտ ուժեղ աղջիկ երևամ։ Չէ, չեղավ, բալես, չեղավ, Երևալը քիչ է, պիտի այդպիսին լինես, պիտի այդպիսին լինես ու ես դրանից գող կլինեմ հաստատ։ Դե այդպես ժպիտով էլ հիմա պարկիր ու քնիր, մինչև ես կգամ, լավ։ Ինչ իմացար, որ ժպտում եմ։ Այ, երբ որ դու էլ ծնող կդառնաս, կհասկանաս, թե որտեղից, իսկ հիմա պարկիր ու քնիր։ Բարի գիշեր, պապ ջան։ Բարի գիշեր, բալես։ Ամեն ինչ կարգին ա։ Ոնց որ թե հա, ամեն ինչ կարգին ա, բայց երեխուս ձայնը դուրս չեկավ։ Լավ, քշիր, գնացինք։